Երևանում այսօր հունիսի 17-ին կայացավ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրների անվտանգության խորհրդների քարտուղարների նիստը։ Անվտանգության խորհրդի քարտուղարների կոմիտեի նիստի ընթացքում նեղ եւ ընդլայնված կազմով քննարկվել է ՀԱՊԿ պատասխանատվության գոտում ստեղծված իրավիճակը։ Արադառնալով տարածաշրջանային հաղորդակցման ուղիների ապաշրջափակմանը, Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղարը նշել է, որ Ադրբեջանը ժամանակ առ ժամանակ բարձրացնում է այսպես կոչված Հայաստանի տարածքով չակերտավոր տրանսպորտային միջանցք բացելու հարցը, եւ Գրիգորյանը մեկ անգամ եւս ընդգծել է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում միջանցքային տրամաբանությամբ որևէ տրանսպորտային ուղի գոյություն ունենալ չի կարող։ Նա նաեւ ընդգծել է, որ համաձայն Հայաստան-Ռուսաստան-Ադրբեջան եռակողմ բոլոր հայտարարությունների նոյեմբերի 9, հունվարի 11 եւ նոյեմբերի 21 չկա որևէ հիշատակում միջանցքների մասին։